Ես կան շատ ազդեցություն է կվերագրում Ադրբեջանին եւ Հայաստանին եւ նրանց ղեկավարներին։ Ին արդյոք կարծում եք, որ տարածաշրջանում դերակատարություն ունեցող պետությունների շահերը չեն արտացոլվում հաղաղության պայմանագրում եւ ես պահին այդ շահերը չեն բալանսավորված այդ իմաստով ուց է եւ ձեր ասած ճնշումները, Պարմհանյան, գույցուն ունեն այդ իմաստով խաղաղության պայմանագիրը իրոք մոտ չի, որովհետև շատ հարցեր դեռ վճռված չեն։ Ուկրաինան հարցերը վճռված չեն։ Ուզում եմ ասել արդյոք այդքան կախված է տեղական ռեկովերներից, որ դուք այդքան մեծ կարևորություն եք տալիս մեկ, եւ երկրորդ նույնից բխելով, եթե այս դե ֆակտովիճակում դուք լինեիք իշխանությունը այս պահին, որքաիլերը կանայիք, հերթով խնդրում եմ թվեք։ Եա նշանակ տարածաշրջանային իրադարձությունների վրա ազդեցություն ունեն նաև աշխարհակ քաղաքական զարգացումները եւ նաև ուժային կենտրոնների շահերը տարածաշրջանում ակնհայտ է որ դրանք արտահայտում են եւ քաղաքական ազդեցության տեսանկյունից եւ անվտանգային եւ ամենակարևորը նաև տնտեսական շահերից տնտեսական շահերից ելնելով բայց միանշանակ տարածաշրջանում որպես գործում Պետք է լինեն նաև այն երկրները, որոնք որ իրենց շահերը այդ զարգացումների շրջանակներում պետք է պահպանեն։ Այստեղ մենք տեսնում ենք մեկ բան, ցավով եմ ես դա ասում, որ Ադրբեջանի իշխանությունները համապատասխան քաղաքականություն վարելով եւ Արեմուտքում եւ նաեւ 7 խորթային տարածաշրջանում Ռուսաստանի դաշնության հետ փորձում են իրենց շահերը առաջ տանել, իսկ մեր իշխանությունները կարծես թե տարածաշրջանը, այսինքն Հայաստանը դարձրել են մեկ ռազմադաշտ, որտեղ որ շահերը բախվում են։ Որքան էլ որ կախված լինի մեր գործողությունները այլ շահերից, այնու ամենայնիվ տեղում, ինչպես ընդունված է ասել գետնի վրա, Եվ մեր ժողովրդի ամբողջ պատմությունն է ցույց տալիս, այս այն դեպքերում, երբ որ մենք հույսը դրել ենք մեր վրա, այդ դեպքերում մենք ունեցել ենք հաջողություններ։ Արցախյան առաջին ազատամարտի ընդհացքում եւ պետականաշինություն, եւ Արցախի ինքնորոշման գաղափարը եւ բանակաշինությունը միանշանակ եղել են մեր նշանակ ելել են մեր շահերի շրջանակներում եւ դրա դրա ուղությամ դժangk չենք խնայել ամբողջ ժողովրդով երรามյուսն մի միասնության Սփյուռք Հայաստան, Արցախ եւ դրանով էլ մենք հասել ենք հաջողությունների։ Այն խոսքերը, որ մեր փոխարեն արել են, այն խոսքերը, որ օրինակ վերջերս ես, ես լսեցի Փաշինյանից, որ դες բանակել պետք չի, մենք ամեն ինչ կանենք։ Դրանք, այսպես սուր խոսքեր են, որովհետեւ եւ պետականաշինության, եւ հատկապես բանական շինության ուղությամ մենք լուրջ լուրջ աշխատանք ենք տարել։ Եվ այս իրականության մեջ ակնհայտ է որ այս իշխանությունները իրենց տված բոլոր խոստումներից հատկապես Արցախի վերաբերյալ եւ նաեւ հատկապես խաղաղության դարաշրջան դարաշրջան մերելու Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար ծախողել են, այսինքն դրանք լեգիտիմ են։ Ինչ վերաբերում է մեր քաղելերին։ Միանշանակ չկա որևից է մեկ անձ երկրագնդի վրա եւ նաեւ Հայաստանում եւ նաեւ մենք որ չենք ուզում խաղաղություն ունենանք։ Բայց այդ խաղաղության հասնելու համար պետք է նախ պայքարել, պետք է դա ապարտադրանքի միջոցով չլինի, իսկ դրա համար պետք է լուրջ կառավարման համակարգ ձևավորի, որը համակոորդիորեն կուսուննասիրի իր վիճակը, հատկապես եւ ազգային հարթակում մեր դիրքերը ամրապնդելու համար եւ նաեւ բանակցային, այսինքն միջազգային հարտակում, խելացի արտաքին քաղաքականություն եւ խելացի բանակցություններ վարելու շրջանակներում։ Ես եթե կարելի ավել ասեմ, ձեր հարցին հիշեցեց Սաշինյանի հայտարարություն 2021 թվականի մայիսին։ Կամոչտ հայտարարությունը լիարժեքի մեկնաբանություն, երբ դիշում եք ադրբեջանցիները գravelցին սոտքի տարածքում Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասը։ Եվ իշխանությունների մեկնաբանությունն ի՞նչ էր, ասում եմ դա եղանակային պայմանները վատ էր, դրա համար ընդտեղ չեն հասել դիր կահավորել։ Այսինքն կարծես թե եղանակային պայմանները Հայաստանի համար վատ էր, իսկ Ադրբեջանի համար լավ է։ Կարծես դա նույն եղանակը չի։ Հիմա նույն արտակին իրավիճակն արտակին միջավայրն է, որը իևոնի սպառնալիքներ եւ հնարավորություններ։ Ինչպես եղա, որ Ադրբեջանը կարողացել է կա շատ լավ գործընկերային փող շահավետ գործնական առումով հարաբերություններ հաստատի թե արևմուտքի հետ թե ար թե ռուսաստանի հետ իսկ հաստանը ոչ ես մի կողմից է կարողանում ինչ չնի մiban ստանա ոչ չեն մի կողմից է կարողանում չնի մiban ստանա որովհետև ինչպես նշեց պան գեներալը հաստանի իշխանությունները հաստանը դարձել են կոլեկտիվ արևմուտքի եւ ռուսաստանի միջև բախման դատերաբեմ դրանից պետք է խուսափեն Երևի 2008 թվականից հետո, երբ Մեդվեդևը հարցэм հունիսին էր, երբ Բերլինում խոսեց Եվրոպայում անվտանգության ու պայմանագրի մասին, եթե բավականին շերտակացել էին հարաբերությունները, դրանից հետո 14 թվականից հետո Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները բավականաչափ լարված էին։ 20 թվականին, 18 թվականին լարված էին։ Բայց ինչպես մի կողմը կարողացավ դրանից շահի, այս կողմը կորցնի ամեն ինչ։ Եթե հաբար արտակին միջավայրը չմեղավորը։ Մեղավորը քաղաքականություն, վարողները երկրի ղեկավարներն են։ Գիտեք, ոស្վաս չի մեղավոր, որ անձև է գալիս։ Եթե իվանդանամ եսը մեղավոր է, որ առանց անձևանոցի եմ դուրս եկել փողից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։